Պարոն Սուքիասյան, ձեր գործընկերները նշում են, որ իրենց համար սպասելի էր այս սցենարը, ձեզ համար սպասելի էր և հետագայի համար ինչ եք պատկերացնում, օրինակ այսօր այս խուզարկություններն ինչպես կավարտվեն։ Դե նոր չի, որ անոնսվել է, որ ռեպրեսիաները սաստկանալու է, և կարծում եմ, որ այդ ռեպրեսիաների լրացուցիչ իշխանական մոտիվացիա տվեց այն ընդդիմադիր հսկայածավալ քվեն, որ ստացավ ընդդիմությունը, և այդտեղ էր, որ եկավ շատ հստակ քաղաքական պատվերով Սահմանադրական դատարանի որոշումը։ Այստեղ արտառոց ոչ մի բան չկա, գոյություն ունենք դասական միջին վիճակագրական հայաստանյան իներցիայի հետ և վիճակագրության հետ։ Այո, Սահմանադրական դատարանը երբևէ աչքի չի ընկել անկախությամբ, հատկապես ընտրությունների վերաբերյալ։ Իսկ ինչ վերաբերում է այս ամեն ինչին, պիտի ասեմ, որ սա ընդամենը դասական փաշիզմ է, ոչ թե ֆաշիզմ, սա փաշիզմ է, քաղաքական օպոնենտներին ամեն կերպ լռեցնելու և սեփական ձախողումների այդ օրակարգը դեպի իր քաղաքական հակառակորդները շեղելու այս իշխանական մարմաջն է։ Ոչ մի արտառոց բան չկա, մարդը պատրաստվում է Ալիևի պահանջով մեր երկրի սահմանադրությունը, մայր օրենքը փոխել և ուրանալ անկախության հռչակագիրը, Հայաստանի երրորդ հանրապետության հիմքերը առհասարակ խարխլել։ Ահա այդ ճանապարհին է, որ դիմադրության բոլոր օջախները նա պետք է վերացնի։ Ընտրությունները հանգրվան էին, միջակայք էին։ Շան գլուխը թաղված է սահմանադրական փոփոխությունները կոչված աֆյորայի տակ, և այստեղ հարցերի հարցը այն է, որ իրենք առ այս օրը թաքուն են պահում այդ նախագիծը։ Եթե իրենք վախենալու բան չունեն, թաքցնելու բան չունեն, ինչու են թաքուն պահում այդ նախագիծը։ Շատ լավ գիտեն, որտեղ եթե ընտրություններից առաջ այդ նախագիծը հրապարակեին, ժողովրդի համար ակնհայտ կլիներ, որ դա մեկին մեկ Ալիևի պահանջները պարունակող սահմանադրական փոփոխություններ են, և հետագայում կարծում եմ իշխանափոխությունից հետո քննիչի առաջ ցուցմունք գրելուց այս իշխանությունները և Նիկոլ Փաշինյանը պետք է պարզաբանեն, թե ինչքանով է եղել դա արտաքին ներազդեցության հետևանք, և երկրորդը ինչու են ժողովրդից թաքցրել, որովհետև դիմադրության օջախները այսպես կազմաքանդելու այս մարմաջը, որ կա, կեղծ շինծու գործերով արդեն քարոզարշավի ընթացքում Թևերյանին ձերբակալեցին, դրանից առաջ մեկ տարի առաջ սրբազաններին ձերբակալեցին, հետո արդեն փրփրոտ բերանով հոխորտանքներ Ծառուկյանի հասցեին, չգիտեմ, մնացած ընդդիմադիր առաջնորդների հասցեին։ Ահա այս ամեն ինչի շարունակությունն է, մարդկանց պետք է ինչ-որ տեսարաններով, ինչ-որ կեղծիքներով, ստով կերակրել, ժամանակը ձգել, բայց ամենակարևորը ընդդիմացիան կենսունակ օջախները քայքայել։ Իրենց արածը ընդամենը դա է։ Այս ռեպրեսիաներին ինչպես պետք է վերջ տրվի, պարոն Սուքիասյան, և նշեցիք, որ իշխանափոխությունից հետո այդ իշխանափոխությունը ինչպես եք պատկերացնում, որ Իշխանափոխությունը ընդդիմադիր ուժերի լրջագույն մարտահրավերն է։ Այո, բարդ է, հեշտ չէ, բայց չկա մի իշխանություն, որը հավերժ է։ Այդտեղ պարզապես ընդդիմության դերակատարները պետք է շատ մաքսիմալ անկեղծ լինեն ժողովրդի հետ և ամենակարևորը կարողանան ճիշտ ժամանակին վերանայել իրենց մարտավարությունը։ Ոչ մի ստրատեգիայից, այսպես ասենք, կառչած չմնան և ամենակարևորը պատրաստ լինեն նաև լսելու քննադատություն, սուր խոսք, հանրության ազդակները, այս նեգատիվ էներգիան, որ ներարկվում է հասարակության մեջ, զսպանակի էֆեկտով հետ է վերադառնալու։ Չի կարող ֆիզիկայի օրենքներին հակասելով այս նեգատիվը, այս կատակլիզմները մնան ուղղակի հանրության ներսում։ Մի օր այս ամեն ինչը այսպես հեղեղելու է փողոցները և այս իշխանությունների սրբի տանի, ուղղակի պիտի Տիրոջը խնդրենք, որ Հայաստանի Հանրապետության այդ խոսքի վրա ձայնային ազատությանը միացավ, որ Հայաստանի Հանրապետության սահմանները մնան անքակտելի, այնպես որ այդ առումով լրջագույն անելիքներ կա, և մենք պետք է բոլորս լինենք տոկուն, հետևողական և էլի եմ ասում, ժողովրդի հետ բաց ու անկեղծ լինենք առավելագույնս։ Պարոն Սուքիասյան, օրինակ, ըստ պարոն Սուրենյանցի, Երևանի ավագանու ծեծկռտուքը միայն սկիզբն էր և այդ տեսարանները սպասվում են նաև ազգային ժողովում, նաև արդեն գիտենք, որ ընդդիմադիրները որոշեցին մանդատները վերցնել, հիմա ինչպիսի ազգային ժողով ենք ունենալու, ինչ սպասել։ Երևանի ավագանում տեղի ունեցածը նորություն չէր, 23 թվականին, երբ որ մենք մուտք ենք գործել, բազմիցս են եղել նման միջադեպեր, դա առաջինը չէր, և պարլամենտում էլ եղել է նման բաներ, այսինքն ոչ մի աննախադեպ բան տեղի չի ունենալու, եւ իշխանություններն էլ ակնհայտ հոխորտում են, սպառնում են, հա, հենց հղփացած կեցվածքով փորձում են վախեցնել ընդդիմությանը։ Օրինակ, ըստ իս, այո, միգուցե այս փուլում արժեր վերցնել մանդատները, բայց հստակ բանով, հա, այսպես deadline-ով, որ եթե հանկարծ այդ որ ասում է փողոցային պայքար, հա, եւ այլ եւ այլն, ինչպես քիչ առաջ նշեցի, հիմնական դավադրությունը մեր պետության դեմ լինելու է սահմանադրության փոփոխությունը։ Եթե հանկարծ մինչև սահմանադրական փոփոխություններ ընդդիմությունը չկարողանա գեներացնի պարլամենտ պլյուս փողոց պայքար, որի արդյունքում իշխանությունները ձախողվեն, եւ եթե հանկարծ ու հանկարծ իշխանությունները փորձեն ինչ-որ թիվ նկարեն եւ հաջողեն, ահա այդտեղ է, որ մանդատները դառնում են ուղղակի անպիտան։ Որոշակի ազդանշան է պետք տալ հասարակությանը, որ սա այս մանդատները վերցնելը 5 տարվա համար չի, որովհետեւ առաջիկայում լինելու են այնպիսի բախտորոշ իրադարձություններ, որ ցանկացած դիմադրության անընդունակ ընդդիմություն ուղղակի հեղինակազրկվելու է, վարկաբեկվելու է անկախ առաջնորդների, հա, անցած ճանապարհից եւ հեղինակությունից։ Այնպես որ այս բոլոր թեմաներով պետք է հասարակության հետ բաց եւ մինչեւ վերջ անկեղծ խոսակցություն, որովհետեւ երբ որ եթե օրինակը բերում ենք նույն Վրաստանի ընդդիմությունը, որ ասում են, չէ, չվերցրեցին, ինչ շահեցին, Վրաստանի ներկայիս իշխանության օրոք Վրաստանը տարածքային կորուստներ չի կրել։ Այսինքն Հայաստանի ընդդիմությանն ու Վրաստանի ընդդիմությանը երբ որ համեմատում ենք, պիտի փորձենք նաև Հայաստանի եւ Վրաստանի իշխանությանն էլ, չէ, համեմատել։ Եւ երկրորդը, Վրաստանում գոյություն ունի ընտրություններով իշխանության փոփոխության նախադեպ։ Մեր երկրում գոյություն չունի, հա։ Եվ դեռ մի բան էլ ավելին, Վրաստանի ներկայիս ընդդիմությունը այդ Սաակաշվիլու, Զուրաբիշվիլու կողմնակիցների օրոք հա Վրաստանը տարածքային կորուստ կրել։ Մեր ընդդիմության օրոք տարածքային կորուստներ, այսինքն շատ ասիմետրիկ եւ անհամաչափ համեմատություններ են։ Հետևաբար մենք պետք է ելնենք մեր իրողություններից, մեր օրինաչափություններից եւ մեր առջեւ կանգնած ահա այս մարտահրավերներից։ Դրա համար շատ կարճ ժամանակում պիտի ընդդիմությունը ամբողջովին կենտրոնանա պարլամենտ պլյուս փողոց շարժման վրա։